Հրապարակը գրում է նախորդի հանրահավաքից հետո իշխանական շրջանակներն ակտիվորեն տարածում էին Բագրատ Սրբազանի ոստիկանապետ Արամ Հովանիսյանին ուղված խոսքերը, որը եթերում մեջբերեց նաև Պետրոս Ղազարյանը, ասելով, թե Սրբազան հոդուկ գողական չեք։ Չնայած Սրբազանը չմանրամասնեց ոստիկանապետի հետ միջադեպը, բայց ոստիկանապետի պաշտոնը զբաղեցնող անձն ուղակի սադրել է իր անվայել պահվածքով, երբ Սրբազանն ու նրա կողմնակիցները ոստիկանական պատը ճեղքելով շարժվում էին հանրայինի շենք, որ մուտք գործեն, ոստիկանապետը դիմելով ենթականներին ասել է, ով ձեզ կասի, որ ձեր հացն արյունով եք ուտում, գլուխը պատին կտա։ Իրենց ղեկավարի խոսքից ոգևորված ոստիկաններն էլ վիրավորական արտահայտություններ են հնչեցրել Սրբազանի հասցեին։ Ոստիկանապետի լկտիությունը սրանով չի ավարտվել, երբ Սրբազանն ու նրան ուղեկցողները իրենից առաջ են անցել կողքինների համար լսելի ձայնով նետել է, թե գնա այ համբալ, ինչպես իշխանությունն է, այնպիսին էլ նրա ոստիկանապետը թերթն արձանագրում է մեր երկրում, երբեք այս որակի ոստիկանապետ չի եղել։ Ժողովուրդը գրում է 20 թվականի COVID-ի շրջանում ենթադրյալ չարաշահումների գործով հակակոռուպցիոն դատարանում սկսվել է վկաների հարցաքննությունը։ Թերթի տեղեկություններով Արսեն Թորոսյանը, որը չարաշահումների գործով վկայի կարգավիճակով մեկ անգամ արդեն հարցաքննվել է, էլի կհարցաքննվի։ Կորոնավիրուսի շրջանում ենթադրյալ չարաշահումների գործով անցնողներն են առողջապահության նախկին փոխնախարար Գևորգ Սիմոնյանն ու Այլանդին։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի, Գևորգ Սիմոնյանը պատասխանատու ու լինելով պետական ֆինանսավորման բաշխման համար, քավոր սանիտական կապ ունենալով Medline կլինիկի հետ բավարար վերահսկողություն չի իրականացրել, ինչի հետևանքով հափշտակվել է շուրջ 120 միլիոն դրամ։ Հրապարակը գրում է Պոլիտեխնիկի Կապանի մասնաճյուղի արդեն նախկին ռեկտոր Լեռնիկ Պետրոսյանի գործով իրավապահները հարցաքննում են ՊՈՒՀ-ի ուսանողներին։ Երեք հարցաքննության է կանչվել Կապանի համայնքապետի կրտսեր եղբայր Հովիկ Փարսյանը, որը ըստ քննիչների այդ ՊՈՒՀ-ի-սան լինելով չի հաճախել դասերի, բայց հայտնի միջոցներով գնահատական է ստացել։ Գևորգ Փարսյանը մի քանի օր առաջ թերթի հետ զրույցում հերքել է դա, վստահեցնելով, որ եղբայրը նորմալ հաճախում էր։ Հարցաքննության է կանչվել նաև ուսանող Վահե Պետրոսյանը, որը ԿՊԱ-ական պատգամավոր Դավիթ Դանիելյանի ընկերն է, Կապանում հայտնի որպես Սոկոյի Վահե շինարարական բիզնեսով զբաղվող, երկուսն էլ ՊՈՒՀ-ի հերակաբաժնում են սովորում, երկու ուսանողն էլ 3 երեկոյան ձերբակալվել են, սպասվում է հակակոռուպցիոն կոմիտեի որոշումը կալանքի միջնորդություն կներկայացնի, թե ոչ։ Լեռնիկ Պետրոսյանը անցած շաբաթ օրվանից կալանավորված է նրան մեղադրանքի առաջադրվել քաղաքացու օգտին ապօրինի գործունեություն կատարելու համար, կաշառք ստանալու և պետության կողմից վստահված խոշոր չափերով դրամական միջոցներ հափշտակելու։ Ժողովուրդը գրում է ՔՊ խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանն ու Հերիքնաս Տիգրանյանը հրաժարվել են տեղափոխվել գործադիր ու արդարադատության նախարարի պաշտոնը զբաղեցնել։ Թերթը հայտնել էր, որ ՔՊ-յում արդարադատության նախարարի պաշտոնում Գրիգոր Մինասյանին փոխարինող են փնտրում։ Հակված են այդ պաշտոնին նշանակել իշխանական պատգամավորի և կուսակցության վարչության լիստին շրջանառվել է Արփի Դավոյանի, Վլադիմիր Վարդանյանի, Արուսիա Ջուլհակյանի, Հերիքնաս Տիգրանյանի անունները։ Հերիքնաս Տիգրանյանը ու Վլադիմիր Վարդանյանը ի սկզբանե թիմակիցներին հայտնել են, որ չեն ցանկանում այդ պաշտոնին գնալ։ Եվ ահա ՔՊ-յում նախարարի թեկնածուների թիվը սեղմվել է, հիմնական քննարկումը Արփի Դավոյանի և Արուսիա Ջուլհակյանի շուրջը։ Հավանական է, որ Ջուլհակյանի նշանակումը տեղի ունենա Արմլուրի հետ զրույցում, ՔՊ-ական Վլադիմիր Վարդանյանը հայտնել է, որ ԱԺ-ից տեղափոխվելու ծրագրեր չունի։ Հրապարակն էլ գրում է Երևանում տեղից տեղ գնալը ժամեր է տևում խցանումներ, կարմիր գծերի գումար, բայց մեքենան կայանելն ավելի բարդ է, քան մեկ տարի առաջ ստացվեց, քաղաքը չբեռնաթափվեց, քաղաքապետարանի բյուջեն լցվեց 24 թվականի 8 ամսվա ընթացքում կարմիր գծերից 600 միլիոն դրամով ավելի գումար հավաքվելով, քան 23-ին, իսկ ինչի վրա է քաղաքապետարանը ծախսում այդ փողերը, ըստ թերթի հաճույքների և յուրայիններին պատվերի չեցնելու փառատոններ կազմակերպելու։ Մեկ օրինակ է բերում հրապարակը՝ Տիգրան Ավինյանի գլխավորած պատվիրակությունը սեպտեմբերի 29-ից հոկտեմբերի 1-ը մեկնել է Իտալիայի մայրաքաղաք Ռոմ։ Քաղաքապետարանից ասել են, որ երորյա այցի վրա 5.228.000 դրամ է ծախսվել։
Ժողովուրդն էլ գրում է, ամենայուղալի դատական գործերը մակագրվել են ԽՊԱ-ական նախկին պատգամավորի թեկնածուին, որը հակակոռուպցիոն դատարանի դատավոր է։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի, Պաշտպանության նախկին նախարար Սերան Օհանյանի, նախկին փոխվարչապետ Արմեն Գևորքյանի գործերը մակագրվել են դատավոր Սարգիս Ռաֆիկի Պետրոսյանին։ Նա 18-ի ԱԺ ընտրությունների ժամանակ իմ քայլը խմբակցության պատգամավորի թեկնածու էր Շիրակի մարզից, այսինքն եղել է ԽՊԱ-ական։ Թերթն ուսումնասիրել է նրա հայտարարագիրը և նկատել, որ 2011 թվականին ժառանգությամբ Պետրոսյանին է փոխանցվել 3 անշարժ գույք, 2 հողամաս, 1 օրենսդրության համաձայն նոր կառուցված ձեռքբերված անշարժ գույքի կադաստրի վարող լիազորագիր մարմնի կողմից հաշվառված շինություն Շիրակի մարզի Արթիկ համայնքում։ Եվս 1 հողամաս նույն տարում գնել է դատավորը 19 թվականին ձեռք է բերել Mitsubishi մեքենա 23 թվականին, նրա կանխիկ դրամական միջոցները կազմել են 2000 դոլար, 17 միլիոն դրամ և 1.5 միլիոն դրամ։ Դատավորի 23 թվականի հաշվետու տարվա եկամուտը դատախազությունից 9 միլիոն է եղել 22 թվականին, Պետրոսյանի հաշվետու տարվա եկամուտը 33 միլիոն է կազմել, որից գրեթե 21 միլիոնը եղել է վարկ։